Եթե դուք էլ եք ինձ պես մաքրման սիրահար, ապա այս տարբերակը ձեզ է դուր կգա։ Ինչ է սա, եկեք պատմեմ։ Փրփուր միջոց հականստվածք այսպիսի կիրառիչ էլ է իր հետ ներառում։ Զուգարանի և լուգարանի մաքրման համար Soyun շարքին է այն պատկանում։ Արտիկուլը 30 036, եկեք իր էֆեկտիվության մասին մի փոքր պատմեմ, որ հասկանաք։ Վարդագույն հականստվածքը փրփուր է լոգանի և զուգարանի կատերը։ Մաքրության համար փրփուր միջոցը հականստվածքը, ուրեմն ակտիվ վարդագույն փրփուր է և ուղղահայաց և հորիզոնական մակերևույթների հեշտ մաքրման համար արդյունավետորեն վերացնում է բոլոր տեսակի աղտոտիչները, նստվածքը հարմար է ինչպես լոգանի, այնպես էլ զուգարանի համար հատուկ պոլիմերներով հականստված բանաձևը պաշտպանում է մակերեսների կրկնվող աղտոտումից, երկարացնում է մաքրության ազդեցությունը և խնայում ժամանակ և ջանք, ինչը հիմա շատ կարևոր է։ Խորհուրդ է տրվում լոգանի և զուգարանի տարբեր մակերեսների համար կերամիկական, հաղճապակյա, ապակե, լոգարաններ, լվացարաններ, զուգակոնքեր, չժանգոտվող պողպատ, ծորակներ, սալիկներ, մաքրություն հենց 60 վայրկյանում, հեշտությամբ հեռացնում է կրաքարը, ջրային և ուրեմն միզաքարերը, ժանգը, հականստվածք արդյունքը պաշտպանում է կրկնվող աղտոտումից, ապահովում է հիգիենիկ մաքրություն առանց ուրեմն մանրեների, վերացնում է տհաճ հոտերը, վերացնում է, հարմար է կիրառել հորիզոնական և ուղղահայաց մակերեսների վրա, չի պարունակում քլոր և ֆոսֆատներ, թողնում է թարմացնող ծովային զեփյուռի բուրը, արտադրությունը իրականացնում է միջազգային հալալ, ուրեմն համակարգի ստանդարտներով, ուրեմն իր մեջ օճառընկույզի մսվածքն օգտագործվում է որպես սապոնիններով հարուստ բնական լվացող միջոց, խնամքով և արդյունավետորեն հեռացնում է աղտոտիչը, ուժեղացնում է լվացքի այլ, ուրեմն բաղադրիչների ազդեցությունը, Soyun շարքը կորեական ավանդույթներով ստեղծված տնային խնամքի միջոցներ, ես այս շարքի լվացքի փոշին էլ եմ օգտագործում, նույնիսկ 0 պլյուս բալիկների համար էլ այն կարող եք այդ լվացքի փոշին օգտագործել և լաքանիչ էլ է իր մեջ ներառվում, իսկ այս շարքը ուղղակի հրաշալի միջոց է ձեր տան մաքրման համար, ես դա կարող եմ երաշխավորել։ Դրանք հարմար են արդյունավետ միջոցներ պարզ, արագ և հաճելի մաքրման համար, համալիր բանաձևերը մշակվել են Կորեայի համար հենց Կորեայի համար ավանդական մաքրող բաղադրիչների հատուկ համադրությունների հիման վրա, իսկ ես լինքը անպայման տեղադրել եմ նկարագրության բաժնում, որպեսզի կարողանաք մուտք գործել և ձեռք բերել։ Եվ մի բան եմ ձեզ ուզում ցուցադրել, այս կիրառիչը, որի հետ է ներառված, այստեղ ինքը ունի այս, նայեք ինչ հետաքրքիր, այսպես ավելի լավ ցանցի նման է այս հատվածը, իսկ այս հատվածը հենց միանգամից անցքով է։ Ինչ ձև որ կցանկանաք, թե ինքը ավելի մանր լինի, թե միանգամից այսպես, սա շատ հարմար տարբերակ է, միանգամից կտեղադրեք այսպես և այս վարդագույն փրփուրի օգնությամբ կմաքրեք այն ամենը, ինչ որ պետք է մաքուր լինի բնականաբար։ Ահա, արտիկուլը 30 036, ես լինք կտեղադրեմ նկարագրության բաժնում, որպեսզի կարողանաք մուտք գործել, ձեզ համար ձեռք բերել այն ամենը, ինչ որ ցանկանում եք ինֆորմատիվ լինելու համար։ Հետագայում խորհուրդ կտամ բաժանորդագրվեք իմ ալիքին և տարածեք վիդեոն, որպեսզի կարողանաք գտնել ինֆորմացիաներով և բնականաբար հետաքրքիր վիդեոներ, որոնք որ ձեզ դուր կգան։ Կսպասեմ ձեր մեկնաբանություններին և բաժանորդագրություններին։